սենց մի հատ դեպք ա եղել իմ մանկավարժության տարիներին դպրոցի։ Աշակերտներից մեկը իրան լավ չէր պահել, իմ հետ նենց էր խոսում, ոնց որ ինքը դրա իրավունքը ունի։ Ու հարազատ մարդու երեխա է, էլի, նենց չի, որ դե գյուղ ա, գյուղում բոլորս իրար ճանաչում ենք։ Զանգել եմ հորը, ասում եմ, մի հատ կարաս գաս դպրոց, սենց հարց ա։ Ասում ա, լավ էլի։ Ասում եմ, քո տղու հետ կապված հարց կա։ Ինքը ինձ գիտի։ Ասում եմ, բայց ես հիմա քեզ զանգել եմ որպես ուսուցիչ։ Ուսուցիչ, ոչ թե որպես դաստիարակչական աշխատանքների կազմակերպիչ դպրոցի։ Ասում ա, ինչ կմտածեն։ Ասենք, ով ինչ ուզում ա մտածի, ուսուցիչ զանգի, ես պետք ա ուրախ լինեմ, որ անհանգստացող կա իմ տղու վարքագծի հետ կապված։